կատարեք ճիշտ ընտրություն եւ ձեր լավագույն հանգստի կազմակերպումը վստահեք մասնագետներին։ Հարմարավետ եւ անհոգ հանգիստ Հայաստանում եւ արտերկրում ամենահարմար գնային պայմաններով։ Ձեր երազած հանգիստը սկսվում է ճիշտ տուրիստական ընկերությունը։ Վանատուշ, քո ընտրությունը։ Grill Express GTM. Ավանդական խորոված եւ ամերիկյան գրիլներ կարող եք պատվիրել նաեւ օնլայն։ Ընտրեք հավի, ձկան կամ մսային ցանկացած գրիլներ եւ պատվիրեք։ Արդեն շատերի կողմից սիրված յուրօրինակ համով գրիլները ձեր ճաշկերույթը կդարձնեն անմոռաց։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաեւ պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Grill Express. Դուք պատվիրեք, իսկ մենք սիրով կրակենք։ Սախտ հողեմ ու սկսեմ զրույց։ Արելի է ծերետ եք, ան։ Զրույց սկսեմ նշանակում ա ու, որ մենք պետք ա գնանք երկուսով աշխատենք։ Արե տիշ մուկ ամա տես արճանում։ Հինգ լոպենց էդ մուկը կտնեք բերեք ծույստը։ Ջան, բասա բուրս դերես։ 7 հարգանի աֆորիզմները զրանց գլխին կապեցի։ Բռնեցիր։ Կարաս հանգիստ քնես։ Մերսի։ Բարի գիշեր։ Searching for that open door. Every road that I've taken led to my regret. And I don't know if I'm gonna make it. Nothing to do but lift my head. I'm up to you. I'm up to you. Yeah. And when all my strength is gone, and you I can be strong, I look to you. I look to you. Սպանին է ոչինչ։ Պետք որդիեք մենալու ապենեք։ Մենք լինում ենք տանը կմնանք, իրաց տունը դատարկ է, այս տունն էլ ոնց որ դատարկ ամանում էլի։ Ոնց որ ասում է, համ արդագաղ չկա, համ էլ տանը մար չկա։ Բա ինչքան ես ասում ապենեք։ Ինչքան տաստ ասում էր։ Ապենեք, ուրեմ արիս ենց պայմը ուրվինք։ Առաջ երկու ամիս է ձերի դու, հետո ինչքան ասես կտամ։ Ոնց որ ես փոքր բիզնես եմ դնում, դու էլ ինձի աջակցում ես, առաջ երկու ամիսը հարկ չես վեկալում։ Զուտ խթանման պահով էլի։ Հարկ չկա։ Երանի սեղ քուպես ասին։ Ապինակ ամիսը 100,000 դեմ լավա։ Շատ ապեր, 50-10 լավա։ Դենում ես վարձովտան գներից էլ խաբար չեմ վաբշի։ Ասում ես, բա ինչ եք առանձնանում։ Ռեշտուն ջան, ուզում եմ զրույց սկսեմ։ Լսի լրիվ յանը տարել ա լուրջ եմ ասում։ Գնացել ա վարձով տուն մանգա, որ տեղափոխվենք։ Ուզում ես ասեմ վարուժը հետը խոսա։
Դե Վարուժը ի՞նչ խոսա Մխոյի հետ։ Ինչ պետք է ասի, որ Մխոն իր որոշումը փոխի։ Անհնար է իրան հետ կանգնացնել սով, չգիտես հաստ կողա։ Տոշնի հերնո։ Համ էլ մերը։ Լսի, դա ինձ թվում է բացի քեզնից ոչ մեկ չի կարա իրան համոզի։ Բայց սով արդեն ամեն ինչ արել են, ոչ մի բան չօգնեց։ Ահա որը։ Սով, եթե մաման իմանա, չգիտեմ ինչ կանի, լուրջ եմ ասում, լսի։ Բա իմ նման աղջկան վերցնեն տանին, ես իմ ինչ պայմաններում ուզենան ապրեն, հա? Անջան, ոչ մեկս էլ այդ աղջիկը չենք։ Բայց դե դու հանգիստ եղի, դրանք սաղ կհարթվեն։ Բայց սով, բայց ինչ գնով, հա? Կնճիրների։ Դա ասա գոնե սրբույն քեզնից գոնե մի տարով մեծը լներ էլ։ Դե լավ, հիմա թող երկու տարով լներ։ Լավ, գոնե 3։ Հա, գոնե 4։ Բե գոնե 5, լավ։ Լավ, 6։ Լավ, 7։ Տո լավ, 8։ Տո ջանդա, 9։ Տո ջանդա, հիմա տո 10 լներ։ Բայց ոչ, քանի տարով էր քեզնից մեծ։ 11։ Բայց ոչ 11։ Ինչ արի չարիդ մի տարին արի։ Հորա, բեն ով ես ասում, 11 տարի է։ Հա, ես բան չունեմ ասելու, էլի կարող ամուսնանակ, երջանիկ լինեք։ Բայց երջանիկ կլնեք որ։ Հա, դու դարար 30, ինքը դարնալու է 41։ Դարար 40, դարնալու է 51։ Դու դարար 50, դարնալու է 61։ Նա ինչ առակա մեծանում է։ Դարար 60, դարնալու է 71։ Սուրում է, սուրում։ Դարար 70, դարնալու է 81։ Դարար 80, մեկ էլ քվրած, կտենաս արդեն ինքը չկա։ Թե ճիշտ չեմ ասում։ Ասենք, կարող է լինես 70, ֆրաս տենաս ինքը չկա։ Կարող է լինես 60, ֆրաս տենաս ինքը չկա։ Լինեմ դեպքեր։ Վերջա։ Թող են մենակ համբախ զամբախ բաներ խոսաս։ Ճիշտ է, ես կարող մի քիչ կոպիտ ասեցի, բայց ճշմարտությունն է։ Նենց բաներ ասեցիր, սրպուկ ես կարոտեցի։ Բուրկու գլխին ավետարան ես կարտում, ասում է չամիջես փախա։ Սրպուկ, կարոտել եմ քեզ, կյանք։ Մի գուցե բարև էիր։ Դու ահա որ ես։ Մերսի, դու էլ։ Ինչի խամյակին բաց թողեցիր, գնացիր։ Ինքը ուզեց, ասում է ինձ ազատություն է պետք։ Ինչ ես ուշանում որ։ Կներես։ Մի փոխվի, որ ես այդ մեկ հմբոյի հետ օբյեկտի համար պամիդոր բան առնեկակ։ Ես իրա հետ ոչ միտեղ չեմ գնա։ Տո ես իրա հետ չեմ գնա, է։ Ո՞ չի հասկացա, ես ի՞նչ թազա բաներ է։ Տո նենց է իրան տանգացնում, ոնց որ ես իմ ինչա։ Տո դու սկիմ կարինես, եղունգը չարժես։ Եթե չեմ սխալվում, երեկ իրար սիրում էի։ Ինքը ինձ երբեք էլ չի սիրել։ Լավ, դու շուտ արա, ի՞նչ փոխվի, որ հիմա իրար հետ գնում եք պամիդոր բան առնեք։ Անացին կարնի, հմբո դու եք օգնես կբերես։ Ոխ, ոխ, ոտս։ Ոյ, դորը չհասկաց, ով ես ոտը իսկականի սավա։ Քեզ չասեցի ի՞նչ փոխվի արա։ Տո չնայած սենց է գնա։ Վերցրա անաց, եստեղ գրած է ինչ պետք առնեք։ Արա չհասկացա, դու ինչի՞ չես գնում։ Դե թող մի քիչ գնա, հետո կգնամ էլ իր հետևից։ Արա երբ այս օբյեկտը փակվելու է, ձեզանից պրսնեմ, արա ներվերս կերակ, արա։ Ես ինչ ենք լսում, ապեր։ Հը, մերնեմ ճանիտ։ Ինձ էլ է հետաքրքիրի չինք լսում։ Ամպերն էլ ենք բլուր բլուրն ենք լսում։ Բե ես էլ էի լսում։ Հաստորեն սաղս էլ նույն դարդով ենք ապրում, էլի։ Դենց է դու զգալի։
Չէ՞ն է շի որ մկոն ասես դրա համար բաները իվետ, միտքը ինձ շուտ վանից էրան անգստեսնում։ Լիքը մարդիկ կան, որ նայում են, ժպտում են, բան, յանի աղբերնյա գենքիպ են, բայց հետևիցը դի ինչ ասես մտածում են, հոր փողերով ա դարել մարդ, մտածում են, որ այդ փողերը չլես, հիմի ոնց էր սենց թպրտալու։ Այս բաներից եմ, էլի ես ներվայնանում, ես մտքերն են ինձ տանջում։ Աղբեր, հիմա ես քո քայլով, ոնց որ դու մեզ հանդիմանես։ Չէ, ինչի, ես եմ, դուք եք։ Բավորոտես գցենք, աղբեր, մենք էլ մեր ատեսների փողերով ենք ապրում, էլի։ Ինչ ունենք, ինչ ստեղծել ենք, սա իրանց փողերի ու անունի շնորհիվ ենք ստեղծել։ Այ հենց էդ է, էլի ինձ տանջում, ուշ թե շուտ ես ես քայլը պտի անեի։ Ապենակ ես ներված յոպքի մեջ եմ ընգնում, որ մտածում եմ, իմ մասին ինչեր կարան մտածել։ Նհատող մտածեմ։ Ապեր մեկը ինչ էլ անես, մտածողը հայել մտածելու է։ Այ, ըստում եմ տաշկես, թեվը սկսում եմ դուս, մագը քոքած իմ համար գնում եմ, չէ։ Մեկ էլ աշկս ընգնում է, տենում եմ մեկի նիդավոլնի ռոժը, ու դրանից ես ընգնում եմ դումկեքի մեջ։ Հասկանում եմ ինքը ինչ է մտածում համի իմ մասին։ Ինքը մտածում է, որ համարյա իմ թայդաշը, բայց ինքը չունի տաշկը, չունի փող, ու նեղվում է։ Հրասում է հենա նայի, հոր փողերով ա ստեղծի, հոր փողերով ա սեղանում կայֆավատելում, բա մենք խիչ ենք կարանեք որ։ Ու դրանից նեղվում ես, փակվում ես քո մեջ, ստիպված շուշեքը փակեմ քշում, որ հանգարս չտենան ով ա մեջը նստած։ Այնքան եմ նեղվում, ուզում եմ հոգուս վրա էլ պլյոնկա քաշեմ, որ չտենան ներսը ինչ ա կատարվում։ Հիմա դու էլ ատես մեր մասին ես մտածելու էլ է։ Չէ, արա բայլը, դուք իմ ընկերնյակներն եք։ Չնայած, ինչ մեղքս թաքցնեմ, մեկ-մեկ սրտիս խորքում մտածում եմ, դուք էլ եք էլի ձեր ատեսնյակների փողերով հասե ամեն ինչ։ Ապեր, արի քարը փեշիցը թափի, գնա ձերյան, այդ ախմախ բաները մտքիցը թանի։ Չէ, ապենյակ, չեմ կարա։ Մի տարի է որ խաբար չունեմ իմ յարը։ Որուս լավ չեմ։ Ես ամնա շատ է դրանից էի վախենում։ Ինչ, որոշվա, որ ես պտի անասուններին պահեմ։ Ավելի սարսապելի։ Ավելի սարսապելի։ Պապատ ուզում էլի հետս նարդի խաղա։ Չէ, ավելի, ավելի։ Երեխեքին պտի պահեմ։ Այ մամաջանու թե չի երիկում։ Սոֆա կարող ասես, արդեն սատ կսրիր թողիր։ Որոշ, Վարուշ, ես հղի եմ։ Ոնց թե հղի եմ։ Ա, Վարուշ, արա լավելի, նորից քարյակ։ Վարուշ, ներվերիս հետ գնա։ Ախ, մամա ջան, ու թերեխա ես կգժվեմ իմ արև։ Ախար, ինչի սենց հեղավ։ Միքս բացատրեմ, խիտ են ձեղավ, հա? Սրազեցի վերջ, ճորդ ունեցել եմ հերիքա։ Ալավ, հանգստացի, ուրեմ տենց հա պետք բայ, պապատ գիտի։ Չէ։ Սորիկ ձա ասենք, որ էլ ինչ մանաս թորս ունենալու, ինչ կարես։ Կբրնամ պերան մերանդ ճարդամ, պարջ չա, ինչ կանամ, տենց բանկարը։ Մաղարիչ բան կլի, չէ։ Ու մաղարիչ անամ, քեզ արա։ Դո դու պտար սաղ կյանքըդ մաղարիչ անաս, որ քեզի մաղ չկան տվամ։ Իմասի Վարուշ, սաղ կյանքը տեր աշխատաս, ինձ ծարայաս, մեկա, էլի քիչ է իմ արածի դեմը։ Հիմա տենց բան կա արա, հլո ուրախցրար ար Վարուշ։ Չէ, չկա։ Ավելի վատ քո համար, էյանք այնա։ Ընդ
ընդհանրապես ինձ չի օգնել։ Ես եմ ծանր ծանր բերել։ Արա։ Ես քեզ ինչի համար եի ուղարկել։ Վարդուր ջան, ես հիսարտե ուզում եի օգնածը լե ապեր։ Ուղարկի միտեսա ոնց որ գլուխս սենց պատտվեց, էլի հասկանում ես։ Ոնց որ աչքերից դեմը սովածանար։ Դե ասեմ սովածանար, սևանար։ Ուսերս նենց հա ցավում։ Արես աչքոսերը նենց հա ցավում։ Եթե բաով այդքան մենակ տաներ չցավար։ Տերջ ջան, ոնց ասեմ չաչարակների տապաշխարանք։ Չէ, արա քո այդ լրիվ անիմաստ է։ Ա, այսօր կմնաք որ շաբաթօրյակ ենք անելու։ Բայց այսօր ուրբաթ է։ Ուրեմն ուրբաթօրյակ ենք անելու։ Դու ինչ իմացար։ Նոր սոֆային ձկով գինի առաջարկեցի, ասես չի կարելի, վերանից հասկացա։ Ջանը դյուղի։ Վարուժ ջան, ախր ես չեմ կարա միանգամից 5 երեխա պահեմ։ Ոչինչ, 4-ի վրա պարապի տենակ միջև ինչ անում։ Իսկ աշխատավարձի պահով փոփոխություններ չի սպասվում։ Սպասվում է։ 50,000-ով կբարձրացնեմ աշխատավարձը։ Այսինքն գալիս է մի երեխեն 50,000, հա՞։ Դե հա էլի։ Ոխ, ինչ լավ է։ Երանի էլի քարյակ ունենայիք։ Արա մոժոշ, էդ ինչ լսամ այ գյադա։ Բասում ես տես բան չկա։ Արա բա տես բանը կպահան, հա՞։ $1,000 ապեր։ Պաստորին մի երեխեն $1,000 գալ էլի։ Դե հա էլի։ Հրա երանի կարյակ ծնվի։ Անուշիկ ջան, Նիկան մինչև երբ դյուրիշի տանը մնա, հա։ Հասկացանք, իրար չեք հասկացել, չեք հասկացել, բայց զանգտու թոգը ամոթ ա, իա։ Մինչև երբ է կրված մնալու, հա։ Ընկերոջս աղջիկն ա վերջ վերջու, այդ ցավը տանը։ Հա, բրամ ձեզ, եկ ասեմ, բայց դուք էլ խոյին ասեք, թող այդ միտքը գլխից հանի, էլի խնդրում եմ։ Այդ հարցում ես անզոր եմ, կովը իրա կաշին կփոխի, մխոն ոչ։ Հա, բայց ես չեմ կարա զրոյից սկսեմ, բրամ ձեզ։ Ինչ ասեմ, դու քո մարդը։ Ինչ տուն է, հետե նայի, ինչ տուն է, դեմքից էտ զգում եմ, որ մի անգամից սիրտըտ կպավեստանը։ Մխո մենք տեղ ենք ապրելու։ Հայո, զրոյից սկսելու համար ես կարծում եմ հլը մի բան է չող տուն եմ վեգալ է, ինչ ասիր։ Հոտը… Ինչ հոտ է։ Սպեցիվիկ հոտ եմ զգում։ Հա, հեշտ ունի տուն նեղի։ Շետ սպեցիվիկ տղա դուս է կավե էտ տղեն։ Հոս բաղնիքն է։ Պարձվում է տրամաբանությունըտ տեղնը։ Զարմանում ես չէ, մարդիկ ոնց են կարացել այս պայմաններում եբրել։ Մխո, ես պողնիքում
Ոնց պետք է լողանամ մխո։ Շատ զգուշ ասիս ջան, որ հանդերս թևերը չտես պատերին։ Այս բաղնիկը պատկանում է բաղնիկների այն թվին, որոնց մեջ լողանալը ոչ թե հաճույք է, այլ տանջակ։ Անցնենք առաջ։ Սա էլ մեր շատ սիրելի զուգարանն է։ Այստեղ մենք հնարավորություն կունենանք մտածել և խորհել շատ ու շատ կարևոր հարցերի շուրջ։ Մխո ջան, ես ես տանը մի օր էլ չեմ կարա մնամ։ Ձու ասեմ մի օր, դու գիտես ես մի օր կարա մնամ ես տանը։ Ես տանը մենք ապրելու ենք շատ ու շատ օրեր։ Ալո, Սով, մենակ տնաս մխոնիշ տունա հորձել, Սով, ուշկտ կգնա, Սով, ես ես տանը չեմ կարա ապրեմ, Քամրի ճանմա, որ իմ գլամուր անցյալի վրա բից թողի։ Ոնց եմ ես կեզ ասկանում, բատ ու ինչ ես հուզված։ Հղի եմ։ Ջան, ես իմ գործը արդեն արել վերջացրել եմ, աթոռները հանել, բարձացրել եմ, շարել եմ վերևը։ Եթե պետք լինի սեղանները տեղափոխել, խնդրեմ, ասա, տեղափոխեմ։ Այնքան տեղն էլ դու լվա էլի։ Է, հանուն ինչի։ Հանուն մեր ընկերության։ Այ, տենց մենակ ասում ես էլի, մեր ընկերության։ Բա ի՞նչ ասեմ, դու ինձանից ի՞նչ ես ակնկալում կարում։ Սիրի ինձ, ես սիրո պակասում եմ։ Խր հասկանում ես, ոնց որ կյանքը սանտատ գնում ա, ճայել օրերս էլ ոնց որ անցնում ա, ես մնպեմ անսեր։ Խր ասում եմ, սիրի ինձ, կամուսնանանք, կունենանք կուչ ու ձիթեի, ինչը, իզնից լավ տող հետ պտի ամուսնանաս։ Իտե, գնա տարապի։ Կյանքս, ես 5-րդ անգամ պտի պապա դառնամ, հա? Լովելի Վարուշ, հավեսը չունեմ։ Հանով խեստը տխրեմ, այ մարդիկ երազ մեն երեխա ուներ, դու մրդները հավքե պարկել ես, ու շատ լավա, որ դու հղի ես։ Որ դու հղի լիներ, ես է ուրախ կլինեի։ Հո մերեմ ջանիդ, հա, հիշմես, որ իմացանք 4 երեխա պտի ունենանք, տխրեցինք, հետո այդ երեխեքը ծնվեցին, մենք ուրախացանք, ամեն մեկը միատ գանձ էին, գանձ։ Ինչ ես անում։ Ոնց ինչ ես անում, պարկեմ կլեմ։ Ես, ով ասենց բան արել։ Պապան։ Այսինքն ես չեմ կարա ստեղ քնեմ, հա։ Ճիշտ էլ հասկացել ես։ Սորի, ձախար տենց ճիշտ չի էլի։ Ոնց գյադա։ Դե որ ես առանձին քնեմ, սոֆան առանձին։
Սոֆան հղի է։ Կնշանակա որցին պտա առանձնացնանք։ Բայց որցը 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 ի՞նչ։ Դե որցն էլ մարդ էլի զորից է։ Ահա։ Բա դրա համար էլ կառանձնացրա։ Օխ։ Շաննա։ Մարդուտ համոզի որ այսքան համոզի որն է։ Ասա թող թող թողի կնգաս կողքը քնեմ էլի։ Չի թաղո։ Դե վախենում է էլի, դե սոֆան հղի է, չէ՞ դե այդ պահով։ Մոռացա, շնորհավոր եմ։ Շնորհավորում եմ կյանքս։ Դու իրան դաժը կարաս ասես, որ ես իրան տված 1000 դոլարն է հետ կտամ։ Թող չվախենա, թողի քնեմ, ի՞նչ կա դրա մեջ, ոչ մի բան չի լինի։ Ես ինձ էլ չտեսի նման իրար հետևից երեխեք եք ունենում։ Գիտեք, որ մարդը սա պահելու արխային բերում եք, չէ՞։ Կյանք ծիծաղելու բան ասացի, ծիծաղա։ Դե մի հատ թուշի կսպաչի, որ զորիկին համուզեմ։ Մարդը իր զոհանչին պաչելուց այտենց վախենա։ Դու դուցին զոհանչ վայր։ Խորտ զոհանչ դամ չէ գալիս։ Վարուժը պատրաստ է քեզ 1000 դոլարը հետ տա, մենակ թե սոֆայի կողքը քնի։ Ո՞նց արա։ Կուզա ինձ փոխտա, որ աղջկաս հետ քնա։ Չէ, դե Զորիկ ջան, ինձ ճիշտ չհասկացար դու։ Ո՞նց է։ Սասեմ ցնտավ այդ ախմախը։ Մոժոշ։ Արա մոժոշ։ Ասա Զորիկ ջան։ Էդու աղջկա ծոցը փողով կուզած մտնաս արա։ Էն էլ 1000 դոլարով։ Չես գալի քնենք։ Չեմ։ Ես դեռ չեմ կարող քնեմ։ Բայց այդ քշիր ինչ ես անելու։ Լացելու եմ մխով։ Են ու չլացեր։ Էլի եմ ուզում։ Քեր ու ցիկ գրը միտքն լացեք, ես ձեր վրա զերմանեմ իմ մղեցից։ Մխո։ Ես ուզում եմ քո հետ խոսեմ։ Ես քեզ տալիս եմ այդ հնարավորություն։ Ինչ կան այս կաշմարը շարունակվելու։ Ինքը մինչև որ ոդիկ այն ինք։ Ին այս ուրերթին գնեցի մի հատ տերեսքին նայ։ Տերեսքը որն է, մի հատ բուջուր տեղը։ Բուջուր տեղը որն է, մի հատ սենց իս սենյակի չեմ տեղը։ Դիս բանջարը մրգեղն եմ ծախելու։ Ծախելը որն է, վերա ծախելու։ Հետո։ Հետո, քանի որ մենք փոքր եւ միջին բիզնես հարգող ժողովուրդ ենք, բիզնեսը կհարգվի, կխթանվի, ու կամաս, կամաս, կզարգանա։ Հետո, փոքր բիզնեսը կդառնա միջին, միջինը կդառնա մեծ, ու արդեն կկառուցենք մեր սեփական տունն ու տեղը։ Ախո դրա համար քանի տարի է պետք։ Մի գալիս ես քնենք, թե չէ։ Չէ։ Դե բարի քշիր քեզ։ Ես չեմ հասկանում, ի՞նչ անկապ պրինցիպները։ Անկապը մի ասել էի։ Չնստեմ։ Աղջիկ ջան, նստում ես, որ ինչ անես։ Դե ուղակ
գիտակի, որ մեր տունը ձեր տան ճանապարհին է, դրա համար։ Էդ ես եմ մեղավոր, որ ձեր տունը մեր տան ճանապարհին է։ Շատ դուրի ես, է։ Նստի։ Չեմ նստում։ Ասում եմ նստի։ Չեմ նստում։ Այո, աղջիկ, քանի մի ես կամ բարյացել եմ նստի։ Ես մենակ կգնամ։ Դտա ռապի։ Քշի։ Ժաննա։ Ժաննա։ Ինչ ես ստանում զորիկին քնցնես որ։ Հա՞։ Համար մեղ չէ մարդը։ Այսօր սաղը ոտի վրա է, տար քնցրա էլի։ Հա բայց մեկը չես կարա ձեր սենյակ մտնես։ Այ համար դու տար քնցրա էլ մնացածը քո գործը չի։ Լավ։ Садись. Прими мои поздравления. Чи гинанк вере? Хавор. Ба вонц? Ари кестане. Карас гыргаз ханас. Чо гыркац чем кара. Паткераза из гыргаир у анаир вере. Ари, ари гинасинг. Ари. Я ухожу. Хватит, я ухожу. Ինչ եք եկի արա։ Հա՞։ Պարոն Արևշեցյան, այդ չենք կարում։ Վրեքներս հալ չկա։ Ինչ կլինի գոնե այն մնացած խանութների ապրանքը վաղը տանենք դա։ Վաղը չկա, այդտեղա չկա։ Բայց ի վիճակի չենք, պարոն Արևշեցյան։ Առանց ի վիճակի արեք։ Բա ո՞նց։ Պարոն Արևշեցյան ջան, մենք ներեգություն ենք խնդրում, որ այդ նկարը առանց հարցնելու տարել ենք։ Հա։ Ես ձեզ ներում եմ, բայց չեմ կարա չպատժեմ, ընդ որ այդ ապրանքը տան մեկ խանութներ, նոր գնում եք տուն, եղավ, քաշվեք եկում։ Վաղելի խնդրում եմ։ Կարող է ուզում ես զորի կարտնանա։ Կյանք խնդրում եմ արի Ադբոյան ենք վաղակ խաղանք էլի։ Լավ, արգելված պտուղը միշտ էր կաղցրա գնա։ Ապրես որ ինձ հասկանես կյանք։ Ես ինչ էր արա։ Մեր վերաբերմունքը սխալ էր։ Իրականում երեխան նվեր է, շատ մեծ նվեր է, ու մենք պետք է շնորհակալ լինենք այդ նվերի համար։ Ինքը հիմիկվանից պետք է մեր կողմից սեր ու ջերմություն վայելի, որ մերժվածության զգացողությունը իրան չուղեկցի ամբողջ կյանքի ընթացքում։ Կներես ինձ, որ ես տենց արձագանքեցի։ Դու էլ ինձ կներես։ Ես ուզես։ Այս մեռնեմ դեր ջան։ Այ։
չի կար։ Պաչը գայի։ Նորմալ լացեցի իրդի կումկում։ Կումկում մխը։ Համագերվեցի իրս չեն աշխարիք տան հետ։ Հա, համագերվեցի։ Ավրիս, իմ դիարի կողքս։ Ես ու էր եմ։ Վայ։ Ախլանա, հենց հիմա բազում ես այրապորտ, իրեն չո ես վերսում բերում ես։ Իրեն չէ տանում եմ ձեզ առուշացանիտը։ Դա ես էլ խորոված էի պատվիրե։ Այդ ղայլի ծանում ես։ Չէ առուշացան ճան։ Ով է եղես համալուտի ռուլին, հա։ Ուզում եմ ասել, որ իմ աղջիկը էս տանում չի ապրելու։ Իսկ ես քեզ խոստանում եմ, որ ինքը Գաբրի ընդ է, որտե ես եմ ապրում։ Ախրանա ջան։ Ադը նա ավելի Արա ինչ լավելի, վեկաց հետ գնիլ հետ գերերի կնես այախպեր։